Թոշակ երբ են տալում, որ թոշակ սան 36,000 թոշակ են տալում, սկի կոմունալները չեն կարող վարձենք, սկի բան չեն կարող առնենք, էդի ղեկավարի բան չի։ Թոշակն այնպես պիտի լինի, որ հավասար լինի, մեկին 36,000, մեկին 70,000, մեկին 70,000, ինչ է էդի։ Թոշակ չի, էստե այնպես պիտի անա, որ գոնե մի 100,000 կազմի, որ մարդ կարենա իրա կոմունալները ծախսը դուրս գա, իրան մնա։ Ձմռանը տունը չեք կարողանում ջեռուցել։ Ջեռուցում ենք, չենք կարող մուծենք, պարկ ենք անում, այդ թոշակն էլ դնում ենք վրեն դաբավկա, մի կերպ տալում ենք, այդ է։ Եթե 20,000 դրամով ավելանա ձեր թոշակը, կկարողանաք տունը արդեն ջեռուցել։ Դե 20,000 որ լինի, էլի պարկի կեսը պակսում է։ Շատ ենք պարկանում, փակում ենք։ Մեկը մեկով տենց փակում ենք։ Տո թոշակը բախտավոր մեր գլխին, որ մեզի տենց բան լինի։ Էս ղեկավարը լավ չի մտածում ժողովրդի մասին։ Հեչ։ Դժգոհ եք Նիկոլ Շատ Փաշինյան։ դժգոհ ենք, բայց ինչ է, էսի ապրելու ձև է։ Տուն որ մտնես, մի թոշակով, թոշակառուն ինչ պիտի կարենանա։ Լուսի փողը տա, գազի փողը տա, իրան հաց առնի, իրան ծապոն առնի։ Ծախսերը հանես, թոշակին մեռուկ մարդ է թոշակառուն։ Այտենց։ Ինքը ասում է, թող մերոնք լավ աշխատավարձ ստանան, թոշակառուները թող յոլա եթան։ Միսի յոլա եթան էլ չէ էլի։ Շատ Նախարարները մինչև 7 միլիոն դրամ պարգևավճար ստացան։ Դե 7 միլիոնը թող այն վաղ տեր թոշակառուներին, 1 միլիոնը թոշակառուներին հերիք կաներ, ամեկին որ մեզ ավելացներ։ Ոչ թե 7 միլիոն տեր պարգևադրում, աշխատավարձը բարձր։